վարորդների խախտումների հետ կապված, երբ որ օրինակ ծանոթություններ չեն ուղարկվում եւ չեն նախազգուշացվում նրանց, որ այսինչ խախտումները իրականացրել եք, արդյոք ձեզ դիմել են նման խնդիրներով եւ այս դեպքում ինչ պետք է արվի? Դերևս նման խնդրով չեն հանձնվել, հա, իմ պրակտիկայում չի եղել, սակայն եղել են կոլեգաների պրակտիկայում դեպքեր, երբ որ իրենց վստահորդներ եւ կապացխանդիներ, որոնց համատեղ քննարկման ժամանակ հասկանալ են դա, նախ նախազգուշացումները դրանք չեն ծախսվում, ինչպես նոր օրենքում էր այդ նախազգուշացած ներկապային գործող օրենքում, հա, ոչ նախապատրաստող այդ գալիք, այլ օրենք նախատեսած այդ նախազգուշացումները, որոնք հունվարից հետո փոխվեց ասելով, որ պետք է նախազգուշացում նախատեսել, դրանք ծանոթություններ չկային, այսինքն վարորդը համարվում է նախազգուշացված, բայց վարորդը չի ստանում, դա որպես ակտ, չէ՞ որ անձը պատասխանատվություն է ենթարկում ամեն դեպքում, հա, անձը դառնում է զանցարու, իրավախաղ, թեկուզ բաժին միջոցը, այս անգամ գումարը չի նախազգուշացում, ամեն դեպքում դա մարդու արժանապատվությանն է, անմիջապես դա արժանապատվության իրավունքին է հարում, այս դեպքում անձը պետք է ստանա այդ ակտը ոչ վիճակի, ուչ անձը թեկուզ նախազգուշացվել է, գումարային վճարում չունի պարտավորություն, բայց անձը չի ուզում դառնա զանցարու, չի ուզում իրավախաղ դառնա, որտեղ դրանով դու զանցարու ես դառնում, բայց ուղղակի նախազգուշացվում ես, իսկ գուցե անձը տվյալ խախտում իրականում չի կատարել, այսինքն նախ պիանը ստանա այդ ակտը, որ կարողանա վիճակի, այն դեպքերում, երբ որ նախազգուշացումը առհասարակի հունվարից հետո 2018-ականի այդ օրենքով լուծվեց նախազգուշացումը, այդտեղ չկա ծանոթություն, այսինքն իրավական կարգավորման մեջ չի նախատեսել, որ նախազգուշացումը եւս պետք է անձը ստանա վարորդները կոնկրետ այդ դեպքում, իսկ այս դեպքում նրանք զրկված են վիճարկելու իրենց իրավունքը, այսինքն ոչ վերադարձ կարգով, ոչ առանձնակ դատական կարգով կարող են դա վիճարկել, նաև արդյունավետ այդ դատական պաշտպանության իրավունքն է խախտում, այդ դեպքում միանշանակ պետք է փոփոխություն մտցվի եւ նույնիսկ նախազգուշացումը վերադառնա ստանա որպես վարչական ակտ, իսկ երբ որ չեն ստանում այդ դեպքում վարորդը ինչ անի, հա, այս դեպքում վարորդը այսինքն որպես դա վիճարկել, կարծում եմ կարևոր ինքը չունի ձեռքի տակ փաստաթուղթ, չգիտի նա նախազգուշացել է թե ոչ, միանշանակ կլինեն խախտումներ ներկապային լեզուն մեկ դատական գործ, որով վիճարկում են, որ անձին տվյալ խախտումը նվազ նշանակության է, որի դեպքում անձը պետք է նախազգուշացվեր, այսինքն դա է խախտում, չէ՞ որի համար ներկապային ունեմ նմանատիպ դատական գործ, այն դերևս ընթացքի մեջ է, բայց եթե դատական կարգով հաստատվեց պատասխանող կողմ ընդունեց, որ անձը չի կարող նախազգուշացնել, որովհետև արդեն մեկ անգամ տվյալ անձ նախազգուշացնել է, դա կարծում եմ, որ իր դատական ակտով ավտիք հաստատված կհամարի, մենք կարողանանք դա արդեն վիճարկել, որ տվյալ պարագայում անձը տեղյակ չի եղել, որ նախազգուշացնել, այսինքն գոնե որևիցե դատական գործի շրջանակներում մենք կարողանանք այդ խնդիրը վերհանել ու արդեն իրավաբանական վերլուծության արդյունքում կփորձենք դա դարձնել արդեն հանրային, իսկ այս պարագայում կարևոր անձը չգիտի նախազգուշացնել թե ոչ, մենք որպես իրավաբանները չենք կարող այդ դեպքում վստահորդի այդ կոնկրետ նախազգուշացման շրջանակներում վիճարկել, որովհետև ներկապային մենք չգիտենք, բայց այն դեպքում, երբ որ վերադարձ բողոք ներկայացնենք վարչական պարզ կամ դատարան ու վարչական մարմին ընդունի ենթադրենք իրենց ներքին համակարգով, երևում է, որ տվյալ անձը նախազգուշացվել է, հա, ընդունի այդ փաստը, միանշանակ դա վիճարկվելու է ու նաև տվյալ դեպքում ինչու չէ նաև կարողությունը դա սահմանադրական դատարան հասնել, որովհետև դա խախտում է անչափ անձի իրավունքների այն դեպքերում, երբ որ անձը չի ստանում թեկուզ նախազգուշացումը, պարզապես այսպես ասեմ, հա, նման մեկ հետաքրքիր դեպքել է եղել, ես իմ վստահորդներից մեկը ստացել է վարչական ակտ, սակայն այդ ակտում նշված էր, որ անձը պատասխանատվության է ենթարկվում, սակայն 0 դրամի չափով, այս դեպքում խնդիր է, հա, անձը գումար չունի տալու, այսինքն անձը ըստ երևույթին, եթե նայում ենք, անձի պատասխանատվության ենթարկել, բայց նշված է 0 դրամ վճարել սպեցիֆիկ հաշվի, նման ակտ վեր չէր ուզել վստահորդների կողմից ստացել, այսինքն արագության այդտեղ սահմանաչափը հանել են, տա կմնացել է շատ չինչին արագություն, իսկ մենք գիտենք ինչի ստացվել է գումարները, այդտեղ պատասխանատվության ենթարկում արագության գերազանցումը, այս դեպքում չի եղել և 0 դրամ է կազմել, վարչական մարմին դա ուղարկել է
որի դեպքում նա չպիտի կայացներ այդ վարչական ակտը, միանշանակ ակտը արդեն չէր դառնում կախվում թույլտված ակտ։ Բայց այս դեպքում վարչական մարմինն է պատասխանատու, և որքի մարքիտը հարցնում է մյուս կողմը, թե այդ դեպքում ինչ պետք է անել, եթե վստահորդը ուզում է վիճարկի։ Միանշանակ պետք է վիճարկի, որտեղ ակտը պաստորեն դարձել է զանցարոս իրավախա, այդ ակտով ակտին պատժել է։ Կապ չունի դա զրո դրամ եք ասում, թե ոչ ակտը չի վճարելու, թե վճարելու, բայց ունի հա մեկ ակտ, որի դեպքում ակտը արդեն իրա աշխատակցությամբ իրավունքները արդեն որտահարել է։ Ուզում եմ ասեմ, դա կապ չունի նախազգուշացումը, թե կոնկրետ իմ այս պրակտիկայի հանդիպած այս դեպքի զրո դրամ, որ դա գումարային որևիցե պարտավորություն չի դնում ակտի վրա, սակայն միևնույն է, երկուսի դեպքում ակտը զանցարու է դառնում, դառնում է իրավախա։ Կնամտի անունը արդեն այդպիսին է դառնում, տվյալ ակտը յուրաքանչյուր պատասխանատվության ենթարկվի, ակտը պատժվում է փաստորեն։ Դրա համար երկու դեպքում էլ կապ չունի գումարային, միանշանակ պետք է զանցի, և մենք փորձում ենք այդ մի քան գործերի շրջանակներում հասնել դրա վիճարկմանը, պարզապես այս պահին չեն կարող վիճարկել, քանի դեռ վարչական մարմինը որևիցե գործով մեզ չի հայտնել, որ ակտը նախազգուշացվել է։